Սիրելիներ, հիմա կցանկանամ ձեզ հետ պատրաստել կոտլետի յուրահատուկ տարբերակ։ Որն է այդ։ Ինչ ենք սկզբից մեզ անհրաժեշտ։ Եփած տավարի միս, տեսեք, տավարի միսը կտրատում ենք, ինքը լավ եփված է։ Սա նոր բաղադրատոմս է, նոր տարբերակ է, այնպես որ ամեն ինչի մեջ ես միշտ էլ ձեզ հետ կիսվում եմ միշտ ստեղծելով նորը։ Հիմա տեսնենք, թե արդյոք ինչպիսին կլինի։ Հիմա տեսեք 200 գրամ լավ եփված միսը, շատ արագ կոտլետ է։ Կոտլետ է սա ընդամենը 2-ից 3 րոպեում։ Տեսեք, միսը ես մանրացնում եմ լավ, այսպես ձեռքերի օգնությամբ, լրիվ եփված միս է, ահա, կամ էլ դանագով, բայց թե քանի որ լավ եփված է, ես ձեռքով եմ մանրացնում։ Ահա, այստեղ ես ունեմ մոտ 250-ից 300 գրամ միս։ Ասեմ, ես քիչ տարբերակով եմ անում, որպեսզի եթե ձեզ դուր կգա, դուք շատ տարբերակով անեք։ Ահա։ Ահա։ Ահա, այնուհետև մեջը գցում ենք 4 հատիկ մաքրած 4 պջեղիկներ սխտոր, վրան կոտրում եմ 1 ձու և մոտ 150 գրամ կաթ։ Այնուհետև համեմունքներից ավելացնում եմ կես թեյի կդալ աղենք գցում, կես թեյի կդալ սև պղպեղ, համեմունքներ ըստ ճաշակի, աղցանի, ինչպես նաև կարմիր քաղցր պղպեղ։ Բոլորից կես-կես թեյի կդալ լցնում եմ։ Այնուհետև այս բոլորը միասին անցկացնում եմ բլենդերով, որպեսզի ստանանք համասեր զանգված։ Այնուհետև դադարվում եմ ավելի մեծ մասշտաբով ամանի մեջ, որպեսզի ավելի պարզ երևա, իմ հարածը զանգվածը, սա նեղ երկար է, մի փոքր բլենդերի հետի ամանն է, ահա, սա ավելի հարմար է, որպեսզի դուք տեսնեք։ Ուրեմն այստեղ ես սոխ ինչու չեմ ավելացնում, որովհետև կանաչ սոխ եմ ավելացնելու, ահա, այստեղ ավելի լավ մանր, այսպես լավ արում ենք։ Ահա, հիմա տեսեք արդեն միսը ես բավականին շատ հարել եմ, հիմա տեսեք ինչպիսի միս եմ ստացել, ինքը շատ փափուկ, շատ ընդիր միս է, այս միսը մի փոքր կծեծենք հիմա, որպեսզի ինքը ավելի փափուկ, ավելի ճկուն դառնա, այսպես ձեռքերով լավ կծեծենք, որպեսզի ինքը փափկի։ Շատ անուշ բույր ունի, ասեմ, այս տարբերակով եթե պատրաստեք, ինքը արդեն տեղ պատրաստ չէ, բայց իր բույրը չափազանց անուշ է, ահա, լավ հունցում ենք, այսպես ծեծելով հունցում եմ և այնուհետև արդեն թողնում եմ, որպեսզի սառնարանը մնա մոտ կես ժամ, ինքը սառի, պնդանա խմորը, թեպետ պնդի է, բայց էլի մի փոքր պնդացնում եմ, որովհետև այս կոտլետը ես պատրաստելու եմ կիևյան կոտլետների նման, բայց լրիվ նոր տարբերակով։ Իսկ հիմա պատրաստում ենք միասին կոտլետի միջի լցոնը։ Ինչ ենք վերցրել լցոնի համար։ Վերցրել ենք կանաչեղեն, սամիտ և մաղադանոց։
Այս ամենը մանր կտրատում ենք, վերցնում ենք կարակ, որպիսի մեջը տեղադրենք կոտլետի կարակ, օրինակ Կիևյան կոտլետը մենք միշտ պատկերացնում ենք, որ մեջը կարակ պետք է լինի, ես ինքը շատ եմ սիրում, հատկապես երբ որ բացում ես, կիսում ես, կարակը արդեն հեղուկի վերածված դուրս է գալիս։ Բայց ասեմ, այդ դեպքերը օրինակ շատ ավելի լավ նկատելի են դառնում, երբ որ պատրաստում ենք հավի դոշի մասով, ինքը յուղը չի ներծծում իր մեջ եւ շատ սիրուն դուրս է գալիս։ Եթե ժամանակ ունեցա, ստացվեց այդ տարբերակով կպատրաստեմ, կտեսնեք։ Իսկ այս տարբերակով այնքան էլ հեշտ չէ, որովհետեւ կարակը երբ որ տականում է, ինքը ներծծվում է մսի պատերի մեջ։ Հիմա այստեղ տեսեք, ինչ ենք անում։ Ավելացնում ենք կանաչեղենը կարակի վրա եւ պատառաքաղով լավ հարում ենք։ Հարում ենք, որպիսի իրենք ստացվեն համասեր զանգված, որից հետո կարողանանք համապատասխան ձև տալ, ինչպես նաև ավելացնում ենք աղ և սև պղպեղ։ Այս երկու համեմունքները նրա համար են, որպիսի մեր կոտլետի միջուկը ունենա յուրահատուկ համ։ Հիմա տեսեք, կարակը լավ ճզմում ենք պատառաքաղի օգնությամբ, ասեմ, եթե կարակը սառած վիճակում անեք, էլ չեք տնի, որպիսի երկար ժամանակ սառի։ Եվ կարակը, երբ որ արդեն սառած վիճակում է, ինչ ձև էլ տաք, ինքը կպահպանվի այդ ձևը եւ չեք տեղափոխի սառնարան։ Իսկ եթե կարակը դուրս եք բերել եւ ինքը արդեն հալած վիճակի մեջ է, ապա այս միջուկը խառնելուց հետո տեղափոխեք սառնարան կամ սառնախցիկ, որպիսի մնա մոտ 20 րոպե։ Իսկ եթե սառն է արդեն, իրեն լցրեք ցելոֆանի վրա եւ համապատասխան տեսք տվեք։ Այնուհետև կարող եք հեշտությամբ կտրատել եւ հավասարաչափ բաշխել մասերի։ Ձեռքերով անպայման աշխատեք, որպիսի ինքը ստանա շատ գեղեցիկ երկարավուն տեսք։ Եվ երբ արդեն մենք տեսքը ստացանք, կարող ենք, եթե հալած է, նորից եմ ասում, տեղափոխել սառնարան։ Իսկ այժմ արագ պատրաստենք պաքսիմատը, որով պետք է պարտադիր մի փոքր անենք կոտլետների վրա, որպեսզի ինքը ունենա մի փոքր ավելի գեղեցիկ յուրահատուկ կարմիր տեսք։ Ինչ ենք անում։ Վերցրել եմ մի ծու, քանի որ մենք ընդհանուր ստանալու ենք 7 կոտլետներ, վերցրել եմ ընդամենը 1 ծու, կամ կարող եք վերցնել 2 ծու։ 2 ծուն ավելի լավ կտարածվի։ Ուրեմն եւ վրան լցնում եք մոտ 2 ճաշի կդալ պաքսիմատ կամ սուխարի։ Եվ այս ամենը միասին խառնում եք, որպեսզի մեկից մյուսի մեջ չթաթախեք, ավելի շատ ժամանակ չխլվի եւ ավելի շատ չլղոզվի մեկը մյուսի մեջ։ Երկուսը միասին համադրեք եւ այնուհետեւ զգուշությամբ քսեք ձեռքերով, հավասար քսեք կոտլետի զանգվածի վրա եւ արդյունքը հավատացեք հիանալի կլինի։ Արագ, հեշտ եւ ավելի գեղեցիկ լավ արդյունք կստանաք։ Որից հետո, երբ որ պատրաստենք մեր կոտլետները պատրաստում ենք ձեռքերով, ինքը արդեն առանց ջուր օգտագործելու էլ կպչուն չի լինի, ձեռքերին չի կպնի։ Պինդ է խմորը, որովհետև ինքը եփված մսով է, երբ որ միսը հում վիճակում ես անում, ինքը ավելի թաց է լինում, բայց երբ որ արդեն ինքը եփված վիճակում է, ինքը արդեն իսկ պինդ վիճակում կլինի։ Եթե նույնիսկ սառնարան էլ չտնենք, էլի պինդ շատ լավ խմոր կստացվի։ Իսկ եթե ես արդեն հավի մսով կոտլետ եմ ուզում անպայման պատրաստեմ, եթե ուզում եք պարտադիր այդ դեպքում ես մի հատ տեսանյութ կտեղադրեմ, կլայքեք, ես ուզում եմ, որ ամեն դեպքում տեղադրեմ այնպիսի տեսանյութ, որոնց կարիքը դուք ունեք, որոնց պատասխանները կուզեք իրականում զգաք, ոչ թե տեղադրեմ այնպիսի տեսանյութեր, որոնք ձեզ համար շատ պարզ են, արդեն մատչելի են, հասանելի են կամ կան շատ նմանատիպ տեսանյութեր։ Ես ուզում եմ, որպիսի ամենաառաջինը նոր բաղադրատոմսերով կիսվեմ ձեզ հետ, որպիսի նորություն լինի, չեմ սիրում միշտ կրկնվել
անել այն, ինչ որ բոլորն են անում, այլ ուզում եմ փորձել, ինչ որ ստացվում է, այս կոտլետն էլ ես սկզբից փորձեցի, շատ լավ ստացվեց, իրականում ու յուրահատուկ համեղ ստացվեց, ոչ մի ձևով հավի կոտլետին չի զիջում։ Դրա համար էլ ես պարտադիր որոշեցի կիսվեմ ձեզ հետ։ Իսկ եթե լավ չի ստացվում, ես փորձում եմ, լավ չի ստացվում, ապա ձեզ հետ երբեք չեմ կիսվում, որովհետև միշտ կիսվում եմ այն տեսանյութերով, որոնք իրականում ձեզ շատ մեծ օգուտներ կբերեն։ Եվ այսպես պատրաստում ենք մոտ 7 կոտլետներ, այնուհետև ձետը լցնում ենք մի փոքր մակերեսով նեղ կաթսայի մեջ բարձր ձետը, որպեսզի շատ լցնենք, հատկապես եթե հումուսից եք պատրաստում կոտլետները, շատ կարևոր է, որպեսզի ձետը անպայման բարձր լինի և կոտլետը ամբողջությամբ մխրժվի մեջը, որպեսզի մեր կոտլետները հում չմնան։ Եվ այդ տարբերակով եփում ենք կոտլետները, իսկ շարունակությունը, սիրելիներ, դիտենք տեսանյութում։ Եթե այս պատրաստման տարբերակը ձեզ դուր եկավ, չեք մոռանում դնել լայք։ Բաժանորդագրվեք այս ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ չտուվեք, ինչպես նաև փորձեք այս տեսանյութերով կիսվել նաև մյուսների հետ։ Այսքանը, սիրելիներ, մնացեք մեզ հետ։